Մեր հյուրն է լրագրող Թաթուլ Հակոբյանը, բարոյս Թաթուլ, շնորհակալություն, որ համաձայնվել եք զրուցել մեզ հետ։ Դուք այս պահին գտնվում եք Միացյալ Նահանգներում, Վաշինգտոնի տարածքում և հանդիպումներ եք ունենում հայկական շրջանակների հետ, ամերիկայի շրջանակների հետ։ Մի փոքր կներկայացնեք ձեր այցի նպատակը և գիտենք նաև, որ ներկայացնում եք նաև ձեր գրքերն այստեղ։ Շնորհակալություն, 2016 թվականի ապրիլյան քարոռիայից հետո սա իմ երրորդ այցելությունն է, կամ չորրորդ գուցե այցելությունն է, հիմա նույնիսկ մոռացել եմ Միացյալ Նահանգներ, ուրեմն առաջին անգամ այսպիսի ծրագրով եկա, շրջայց կատարելու ծրագրով եկա 2016-ին, ապա եկա 2018-ի Թավշյա հեղափոխությունից հետո, և հիմա եկել եմ 2020-ի պատերազմից հետո և այդ պատերազմ հայկական կողմի պարտությունից հետո։ Իմ նպատակն է հանդիպումներ ունենալ Ամերիկայի Միացյալ Նահանգների հայաշատ վայրերում, այս անգամ ընտրել ենք 8-ին գուցե 10 քաղաք, դեռևս որովհետև ընթացքի մեջ են պայմանավորվածությունները, և հանդիպումներ եմ ունենում, որոնց ընթացքում բնականաբար նաև ներկայացնում եմ, ինչպես նախորդ դեպքերում ներկայացնում եմ իմ նոր աշխատությունները, ամեն անգամ գալուց անպայման մի նոր բան եմ բերում, իմ հետ այս անգամ բերել եմ 2 նոր բան, առաջինը մահվան հովիտ 44-օրյա աղետ հատորն է, որտեղ ամփոփված են պատերազմի օրերի, պատերազմից հետո և դրան նախորդող շրջանի իմ գրությունները, ինչպես նաև բերել եմ կանաչ սև գրքի 4-րդ հրատարակությունը, որտեղ ավելացրել եմ վերջի տարիների դեպքերը և մասնավորապես 50 էջից ավելի վրա ներկայացրել եմ 44-օրյա պատերազմը, զուտ որպես ժամանակագրություն, թե ինչ տեղի ունեցավ, այս 2 նոր հատորներով եմ ներկայացել։ Թաթուլ, դուք սովորաբար նաև պատմական խորը հետազոտություններ եք, ուսումնասիրում եք, փորձում եք զուգահեռներ անցկացնել ներկայից և պատմական իրողության իրադարձությունների հետ, ինչ կասեք այս վերջին պատերազմի մասին, ձեր կարծիքով որն էր Հայաստանի պարտության պատճառը և ինչպես կբնութագրեք այդ 44-օրյա պատերազմը, քանի որ ձեր գիրքը որքան հասկանում է վերաբերում է հենց այդ պատերազմին։ Նախ ուզում եմ ասել, որ մեր այս պարտությունը շատ-շատ նման էր 1920 թվականի մեր Կարսի պարտության հետ, երկու դեպքում էլ 100 տարի անցել, բայց նմանությունները շատ-շատ են, այն ժամանակ էլ մենք չկարողացանք հարաբերություններ հաստատել մեր անմիջական հարևանների հետ, պատերազմ եղավ և այդ պատերազմը ունեցավ աղետալի վերջաբան, 1920 թվականին աղետը եղավ, երբ մենք կորցրեցինք Կարսի և մոտ 30,000 քառակուսի կիլոմետր տարածք, այն ժամանակ պատերազմի մեջ ենք քեմալական Թուրքիայի հետ, քեմալականների հետ, այս անգամ մենք պատերազմի մեջ ենք Ադրբեջանի հետ, որին իհարկե օգնում էր Թուրքիան, բայց պատերազմ էր դա Ադրբեջանի հետ, և որի ընթացքում էլի տևեց մոտավորապես այնքան ժամանակ, ինչքան որ 1920 թվականին, և այս պատերազմում մենք կորցրեցինք ավելի քան 8,000 քառակուսի կիլոմետր տարածք, բայց տարածքի կորստից բացի մենք ցավալի շատ-շատ զոհեր տվեցինք, մահվան դուրն ուղարկեցինք 5,000 հայերի, երիտասարդ տղաների, որոնք կարող էին ապրել, որոնք կարող էին և իրավունք ունեին ապրելու Հայաստանում, մենք ժամանակին չկարողացանք արժանապատիվ հաշտություն գտնել Ադրբեջանի հետ և եղավ այս աղետալի պատերազմը, որը մեզ նաև պատվազուր կարեց, ես չեմ սիրում ինքնախարազանել, բայց նաև կողմնակից եմ, որպեսի ճիշտ բարերով նկարագրենք այն իրավիճակը, որում հայտնվել է հայ ժողովուրդը, մեր մեջ կջարդվել է, մենք սարսափելի պարտություն ենք կրել և մենք պատվազուրկ ենք եղել որպես ժողովուրդ, և այս իրավիճակից մենք անպայման պետք է դուրս գանք, ինչու պարտվեցինք, որովհետև մենք պատրաստ չէինք պատերազմին, Ադրբեջանը 25 տարի շարունակ պատրաստվում էր պատերազմի, մենք այդ ընթացքում միայն կենասներ էինք ասում, անիրատեսական երազանքներով էինք ապրում, ինչու պարտվեցինք, որովհետև Ադրբեջանը շատ ուժեղ էր մեզանից և նա ուներ Թուրքիայի և այլ երկրների աջակցությունը, մեծ հաշվով նաև միջազգային հանրության աջակցությունը, գոնե այն տարածքների հարցում, որոնք համարվում էին գրավյալ տարածքներ, և այս հարցում մենք դաշնակից չունեինք,
անգամ մեր ռազմավարական դաշնակից Ռուսաստանը պարս հստակ ասում էր, որ այդ տարածքները պիտի հետ տայիք։ Ինչու պարտվեցինք, որովհետև մենք արտաքին քաղաքականության հիմքում դնում ենք ոչ թե ռեալիզմը, իրատեսությունը, այլ դնում ենք երազանքը եւ ամեն անգամ կանգնում ենք այս կոնտրաստ աշտակի առաջ։ Կարող ենք չպարտվել, ես կարծում եմ, որ կարող ենք չպարտվել եւ կարող էր պատերազմ չլինել, եթե մենք ժամանակին կարողանայինք լուծում գտնել, արժանապատիվ լուծում գտնել։ Եվ Ադրբեջանը չէր հաշտվելու այս ստատուս քվոյի հետ։ Մենք ինքնախապեությամբ ենք ապրում, համարելով, որ հարցը արդեն լուծված է։ Ավելին ասում ենք, եթե պատերազմ լինի, պետք լինի ավելի տարածքներ կգրավեինք։ Մենք մեր ուժերը ճիշտ չգնահատեցինք, թերագնահատեցինք հակառակորդի ուժերը և պարտվեցինք։ Բայց այս ամենի պատասխանը ես տալու եմ նոր գրքով, որի վրա արդեն աշխատում եմ։ Գիտեք, ես համարում եմ, որ ես պետք է անպայման լավ հատոր գրեմ, ինչու, որովհետև պատմությունն է իմ ամբողջ բանով անցել, մեջով անցկացրել, Հայաստանի պատմությունը վերջին 100 տարիների, 25-30 տարի ուսումնասիրում եմ Ղարաբաղյան հակամարտությունը, այս պատերազմն եմ լուսաբանել և ես զգում եմ, որ ես պատրաստ եմ լավ հատոր գրելու, բայց դրա համար պետք է 4-5 տարի ժամանակ և 4-5 տարի հետո, երբ որ հերթական անգամ գամ Միացյալ Նահանգներ, անպայման այդ հատորով կգամ և կփորձեմ պատասխանը գտնել, ներկայացնել նախ աղետը, թե ինչ աղետի միջով անցավ մեր ժողովուրդը, և նաև կփորձեմ ամբողջապես նկարագրել այդ 44 օրերը։ Գիտեք, դա չափազանց կարևոր է, որովհետև ինչպես մեր պատմությունը, պատմական անցյալ, այնպես էլ մեր պատմության նոր ժամանակները շատ են առասպելացվում, միֆականացվում և կեղծվում։ Եվ ես համարում եմ, որ միշտ պետք է սթափ նայել, թույլ չտալ, որպեսզի պատմությունը կեղծվի։ Ցավոք, մեր պատմությունը շատ է կեղծվում և այդ շատ դեպքերում մենք ենք մեր պատմությունը կեղծում և այդ կեղծելը, առասպելներ հորինելը մեզ խանգարում է, որպեսզի մենք ճիշտ կարողանանք քայլեր կատարել։ Եվ դրա համար ես կարևոր եմ համարում, որ այդպեսի ես աշխատություն կունենամ։ Տեսնում եք հաշտության տեսլական, ինչպես եք պատկերացնում, հնարավոր է արդյոք խաղաղություն տարածաշրջանում, եթե այնպես հնարավոր է արդյոք խաղաղություն Հայաստանի, Ադրբեջանի և Հայաստանի Թուրքիա միջև։ Շատ-շատ դժվար է լինելու, եթե մենք այն իրավիճակում, որ էինք մինչև սեպտեմբերի 27-ը, մենք դժվարանում էինք խոսել Ադրբեջանի և Թուրքիայի հետ, որովհետև խոսացողներին անվանում էին դավաճաններ, պարտվողականներ, այս պայմաններում, երբ մենք իրականում պարտություն ենք կրել, շատ-շատ դժվար է խոսել այդ մասին և շատ ցավալի է։ Ես գիտեք, իմ հրապարակումներով միշտ հանդես եմ եկել և հանդես եմ գալիս թուրքի-ադրբեջանցու հետ խոսելու տեսանկյունից, ինչու շատ պարզ պատճառով, որովհետև եթե մենք չխոսենք թուրքի ու ադրբեջանցու հետ, մեր փոխարեն խոսելու են ռուսները, ամերիկացիները, ֆրանսացիները և խոսելու են իրենց շահերի տեսանկյունից և մեր շահերը հաշվի չեն առնելու և մեր շահը ոտատակ է տրվելու, դրա համար որքան էլ ցավալի լինի, ես համարում եմ, որ մենք պետք է խոսենք թուրքի ու ադրբեջանցու հետ, բայց մյուս կողմից ես հասկանում եմ, թե ինչքան դժվար է այս պահին խոսել, այս պահին անգամ ես պատրաստ չեմ խոսել ադրբեջանցիների հետ, որովհետև ադրբեջանցիները իրենց արժանապատվորեն չեն պահում, որովհետև Ադրբեջանը ամեն օր վիրավորում է ինձ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որովհետև Ադրբեջանը պահում է հայ գերիների, տանջում է այդ գերիների, որովհետև Ադրբեջանի ղեկավարությունը իրեն չի պահում արժանապատիվ կեցվածքով, այդ պայմանում շատ դժվար է խոսել, բայց այլ ընտրանք չկա, մենք պետք է խոսենք, որովհետև կրկնում եմ, եթե մենք չխոսենք, մեր փոխարեն խոսելու են այլ պետություններ և խոսելու են իրենց շահերի տեսանկյունից։ Դրա համար մենք պետք է ատամները սեղմենք, բռունցքները սեղմենք և ցավով, չգիտեմ ինչով, բայց պետք է գնանք այդ երկխոսության ճանապարհով, եթե մենք ուզում ենք ունենալ անկախ պետություն։ Եթե չենք ուզում անկախ պետություն, եթե մենք մեր պետականությունը հանձնում ենք երրորդ-չորրորդ երկրներին, ապա նրանք են խոսելու, բայց ես համարում եմ, որ Հայաստանը պետք է լինի անկախ ինքնիշխան պետություն և անկախ ինքնիշխան պետությունը պետք է կարողանա խոսել իր հարևանների հետ, որքան էլ որ այդ հարևանները
քո վատն են ուզում, ուզում են քո դեմ պատերազմել, քեզ պատերազմում հիմա նեղել են, մենք պարտություն ենք կրել, այդ ամենը իմ համար հասկանալի է, բայց այլ ճանապարհ չկա, քան խոսել հարևանների հետ, որովհետև հարևանները չեն գնալու այս տարածաշրջանից, մենք դատապարտված ենք ապրել այս տարածաշրջանում։ Ես միշտ օրինակն եմ բերում, ասելով հետևյալը. նայեք քարտեզին, ասեք, թե մենք ինչ դժբախտ ժողովուրդ ենք, որ մեր կողքը ապրում են թուրքերն ու ադրբեջանցիները, բայց սա է իրականությունը, եւ այս իրականությունը մենք չենք կարող փոխել, եւ դրա համար պետք է գտնենք ամենանվազագույն շփման եզրը եւ փորձենք առաջ գնալ։ Թաթուլ, պատերազմը ուղիղ ազդեցություն ունեցա Հայաստանի ներքաղաքական իրավիճակի վրա, տեղի ունեցան անգամ ուզումներ, առ այսօր լուրջ տարաձայնություններ կան, ընդդիմությունը պահանջում է գործող վարչապետի հեռացումը, գործող իշխանությունը դիմակայում է, ի վերջո հանգուցալուծումը կարծես թե ամենաձեզ առաջարկվեց հունիսի 29-ին անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Ինչ եք կարծում, հնարավոր է արդյոք այս ընտրություններով տալ հանգուցալուծում այս քաղաքական ճգնաժամին, որը որ ըստ էության ցնցում է երկիրը, երբ չի տալիս երկրի հաջողությունը երկրի զարգացումը։ Ես կարծում եմ, որ ընտրությունները անգամ ուշացել են, դրանք ավելի շուտ պետք է անցկացվեին, դրա մասին ավելի շուտ պետք է հայտարարվեր, որովհետև մենք ունենք պարտված իշխանություն, և այդ իշխանությունները մարմնավորում են պարտությունը, նրանք պարտության սիմվոլն են, և նրանք ուղղակի նաև չեն կարող խոսել Ադրբեջանի և Թուրքիայի հետ։ Հետևաբար, այո, մեզ պետք է նոր ընտրություններ և նոր իշխանություն։ Եթե հայ ժողովուրդը կորոշի, որ այս իշխանությունները շարունակելու են Նիկոլ Փաշինյանն ու իմ քայլը, դա կլինի հայ ժողովրդի ընտրությունը, ինչպես ընտրել են նրան, ասենք, նախորդ անգամ 2018 թվականի արտահերթ ընտրությունների ժամանակ։ Այո, ընտրությունները ամենակարևորն են և պահանջված են, արդյոք դա կլուծի ճգնաժամը, դժվարանում եմ ասել, անկեղծորեն ասած ես լավատես չեմ, որովհետև այս իշխանությունները ցույց տվեցին, որ ունենալով 70-80% վստահության քվե, նրանք չկարողացան այդ վստահության քվեն ճիշտ օգտագործել և կապիտալի վերածել, և ուղղակի մսխեցին այդ իրենց ստացած քվեները։ Ես լավատես չեմ, որ այս իշխանությունները կարող են լավ բան բերել Հայաստանին, բայց ընտրությունները այս տուրբուլենտության գոտուց Հայաստանը դուրս բերելու առաջին անհրաժեշտ քայլն են։ Գուցե դա բավարար չլինի, բայց դա անհրաժեշտ է, այսինքն ընտրությունները այլ ընտրանք չունեն, ընտրությունները պետք է անպայման լինեն։ Դուք պատերազմի օրերին էլ գտնվում էիք ռազմաճակատում, լուսաբանում էիք պատերազմը և ինքներդ էլ լուր զբաղում էիք ռազմական լրագրությամբ, տեղեկացնելու համառությանը, ինչ կասեք այն տեղեկատվության տրամադրման, ընդհանրապես մամուլի իրավիճակի մասին այսօր, հետ պատերազմյան Հայաստանում և ինչպես նաև այսօր, ինչպես նաև ռազմական գործողությունների ժամանակ լրագրության, հանրությանը տեղեկացնելու աստիճանի մասին, ես կարծում եմ, որ այս պատերազմում մենք ոչ միայն ռազմական տեսանկյունից պարտվեցինք, այլ նաև մենք պարտվեցինք լրագրության, տեղեկատվության, քարոշչության, լոբինգի և մնացած բոլոր ճակատներում մենք պարտություն կրեցինք։ Այդ պարտության պատճառը իշխանությունների որդեգրած ապաշնոր քաղաքականությունն էր, երբ նրանք ուղղակի պահում էին հայ ժողովրդին հիպնոսի և տոտալ, ինչ ասեմ, ապատեղեկատվության մեջ, և նրանք նաև այն լրագրողներին, ովքեր փորձում էին այդ ռազմական դրության պայմաններում իրականությանը մոտ ինֆորմացիա տալ, անմիջապես ենթարկվում էին տարբեր ֆեյսբուքյան, ֆեյքային հարցակումների, շատ-շատ ապաշնոր քարոշչություն իրականացվեց, խոչընդոտվում էր լրագրողների աշխատանքը, և ի վերջո մենք ուղղակի ձախողեցինք այդ ամենը և մենք պարտություն կրեցինք, բայց այստեղ ես ոչ միայն մեղադրում եմ Հայաստանի և Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, նրանց խոսնակներին, այստեղ ես մեղադրում եմ նաև մեզ լրագրողներից և հատկապես լրատվամիջոցների ղեկավարներին, որոնք չգիտես ինչ-ինչ պայմաններում սկսել էին ավելի շատ հավատալ պաշտոնական ստին ու քարոշչությանը,
քան իրենց լրագրողներին, որոնք աշխատում էին ռազմաճակատում, նրանց լուրերին, դա զարմանալի էր։ Իմ համար միջև իմ համար հասկանալի է, թե ինչն էր դրա պատճառը, եւ այստեղ միայն ես չեմ ուզում իշխանություններին մեղադրել։ Այո, մենք լրագրողներս լրատվամիջոցները պետք է կարողանայինք ավելի լավ աշխատեինք, եւ եթե մենք կարողանայինք պատերազմի հենց առաջին օրերից իրական պատկերը ներկայացնել, իսկ իրական պատկերը շատ տեսանելի էր, պատերազմի երրորդ, չորրորդ օրը իմ համար կասկած չկար, որ մենք դաժան պարտություն ենք կրում։ Ես երրորդ, չորրորդ, հինգերորդ օրն արդեն իմ ընկերներին, լրագրողներին, դիվանագետների, դեսպանների գրում էի, որ Նիկոլ Փաշինյանը պետք է անհապաղ հրաժարական տա։ Չորրորդ, հինգերորդ, վեցերորդ օրն էի արդեն գրում, հրապարակավ չէ, որտեղ հրապարակավ չէի կարող գրել ռազմական դրության պայմաններում, բայց մասնավոր խոսակցությունների մեջ այս Messenger-ով, չգիտեմ, Facebook-ով անդադ դա էի գրում։ Մենք եթե լավ աշխատեինք, մի քիչ ավելի խիզախ լինեինք, գուցե հայ ժողովրդին պահեինք ոչ թե այս հիպնոսի վիճակի մեջ, այլ ավելի սթափ պահեինք, եւ գուցե պատերազմը այլ ավելի մեր համար ավելի, ինչ ասեմ, ավելի քիչ ցավալի ելք ունենալ։ Ես կասկած չունեմ, որ այս պատերազմը մենք պարտվելու ենք, բայց այս ձևով, այսպես ապաշնոր ամբողջ հայ ժողովրդին 44 օր պահել դեզինֆորմացիայի մեջ եւ հետո վերջում ասել, որ կներեք, մենք պարտվել ենք, այսինքն ի՞նչ է նշանակում, երբ որ Շուշինի 3 օր առաջ արդեն ադրբեջանցիները գրավել են, իսկ վարչապետը գրում է, որ Շուշի համար մարտերը շարունակում են եւ այլն եւ այլն։ Մենք լրագրողներս պետք է ավելի խիզախ լինեինք եւ ավելին անեինք, ինչ չարեցինք։ Ես դրա համար շատ եմ ցավում եւ նաեւ ինձ եմ մեղավոր համարում։ Բայց ես կոնկրետ ունեի վախեր, որ ռազմական դրության պայմաններում իշխանությունները, որոնք պարտվում են, չփնտրեն քաղության նոխազներ եւ դավաճանության եւ այլ պիտակներ չկպցնեն եւ իրավամբ մեզ չտանեն դատարաններ։ Ես այդ վախը միշտ զգում էի։ Եթե այդ վախը չլիներ, ես անդադար կտայի ճշմարտություն, այն ինչ որ ես տեսնում էի։ Իսկ ես տեսնում էի, որ ամեն օր ադրբեջանական զորքեր առաջ են գալիս, իսկ մերոնք նահանջում են։ Թալիշի մատաղիսի անկման մասին ես գիտեի նույն օրը, բայց ես 3-4 օր հետո այդ էլ անուղակի ձևով տվեցի։ Հադրութը ամսի հոկտեմբերի 6-7-8-9-ին արդեն թուրքերը մտնում դուրս էին գալիս, 10-ին կարելի ասել արդեն նրանց վերահսկողության տակ էր, իսկ Հադրութի անկման լուրը այդպես էլ չտրվեց։ Ադրբեջանցիները հասել էին Սյունիքի սահմաններին, գրավել էին Զանգելանը, Ղուբատլուն։ Ես շատ լավ հիշում եմ, Սյունիքից ռեպորտաժ էի տվել, որը մեծ հակազդեցության էր արժանացել, ասելով, որ ոնց կարելի է լուրերը տալ, բայց իրականության մեջ ես ինքս գնացել եւ տեսել էի, որ Ղուբատլու Դավիթ բեկ հատվածում պատերազմ է, եւ ադրբեջանցիները ուղղակի մոտեցել են, ասենք, Դավիթ բեկ գյուղին, որը հենց բանին է, հենց Հայաստանի Հանրապետությունում է։ Մի խոսքով, մենք պետք է ավելի խիզախ աշխատեինք եւ փորձեինք այս ճեղքել պաշտոնական սուտը եւ հայ ժողովրդին հասցնել իրականությունը։ Գուցե այդ պայմաններում հայ ժողովրդը ավելի սթափ կլիներ եւ այս էйֆորիկ վիճակից դուրս կգար։ Չգիտեմ։ Իսկ ո՞րն է պատճառը ձեր կարծիքով նման քաղաքականության իշխանության որտեղած եւ ապատայականության Ես կարծում եմ, որ իշխանությունները այնուամենայնիվ սպասում էին, որ բեկում կլինի պատերազմում, բեկման հույս կա, եւ այդ բեկման հույսով նրանք փորձում էին ժողովրդին կերակրել հույսով, որ ամեն ինչ լավ է լինելու։ Ես կարծում եմ հիմնականը դա էր, այսինքն հույս կար, որ ինչ որ մի պահի ադրբեջանցիներին մենք առաջ կանգնեցնելու ենք, նաև հակագրող կունենանք եւ կբեկենք եւ կփորձենք արդեն մենք հաջողություններ ունենալ։ Դա չստացվեց եւ այդպես բանի ուժով շարունակվեց, հա, այս քարոշությունը այդպես շարունակվեց մինչեւ վերջին օրերը։ Ասում եմ, Շուշին ըստ էության նոյեմբերի 4-ից 6 օրերի ընթացքում ըստ էության թուրքերի վերահսկողության տակ էր, ամբողջությամբ չէ, բայց մասամբ։ Մինչդեռ ամսի 9-ին արդեն անդադար գրվում էր, որ Շուշիի համար մարտերը շարունակվում են եւ այլն եւ այլն։ Սա էր հիմնական պատճառը։ Եվ ցանկանայի ձեր գնահատականը
Ես համարում եմ, որ Հայաստանի պատմության ընթացքում ամենաազատ, բայց նաև ամենաանպատասխանատու մամուլը լրատվամիջոցները եղել են Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո։ Ինչու եմ այդպես մտածում, ինչու եմ այդպես կարծում, որովհետև եթե մենք նայում ենք, մենք տեսնում ենք, որ առաջին անգամ Թավշյա հեղափոխությունից հետո է, որ ընդդիմությունը ունեցել է այդքան լրատվամիջոցներ։ Եթե մենք նայում ենք, մենք տեսնում ենք, որ mainstream մեդիայի մեծագույն մասը նախկին իշխանությունների կամ ընդդիմության ձեռքում է։ Այդ իմաստով իրավամբ Հայաստանը պարծենալու, գլուխ գովելու տեղ ունի իհարկե։ Բայց մամուլի խնդիրները, լրատվամիջոցների խնդիրները դրանով չեն սահմանափակվում։ Լրատվամիջոցները ունեն կախվածություն հիմնականում այն շրջանակներից, որոնցից նրանք ֆինանսավորվում են, այսինքն Հայաստանի տնտեսությունը դեռևս չի կարողանում սնել, ֆինանսավորել Հայաստանի անկախ մամուլը, ինչը իր հետ բերում է պրոբլեմներ, դժվարություններ։ Եվ այսօր Հայաստանում շատ քիչ լրատվամիջոցներ կան, որ ամբողջական ներկայացնում են պատկերը, իրական պատկերը։ Եթե դուք ուզում եք իմանալ իրականում ինչ է կատարում Հայաստանը, դուք պետք է 3-4 լրատվամիջոց կարդաք, դրա անալիզ անեք և հասկանաք, թե իրականությունը որն է։ Լրատվամիջոցները շարունակում են սնվել ավելի շատ քաղաքական շրջանակներից, ինչը իր հետ բերում է որոշակի քաղաքական պատվեր, ուղղակի կամ անուղղակի։ Եվ քանի դեռ Հայաստանի տնտեսությունը, հայկական բիզնեսը չի ֆինանսավորում հայկական մամուլը, այս խնդիրը միշտ մեր առաջ մենք ունենալու ենք։ Շնորհակալություն, Թաթուլ, ձեզ հաջողություն եմ մաղթում ձեր այցի ընթացքում։ Շնորհակալ եմ։